Harpy Hammanki Varşak Kantur Kazmil Harfi Sunazadran Bemzaşin Harfi Sunazadran Turuskü ve Hayrus Hazastran Arifşat'a Yıldız Harfi Hazastran Duji Yentarkpat Saman Kapetnerinin Çorsof Petakkan Büyücen Harsatsrel 500 հազար դրամով Շիրակի մարզի 22 համայնքում ընթացիկ տարում կադաստրի պետական կոմիտեի գեոդեզիայի եւ հողերի վերահսկողության պետական զեկույցության կոմիտեի իրականացված պլանային ստուգման ընթացքում 9 համայնքում է հայտնաբերվել հողօգտագործման հետ կապված խախտումներ 94-ի համայնքապետներն են պատասխանատվության ենթարկվել, ասում են Շիրակի մարզ պետարանի մարզային հողային պետական տեսչության պետ Զորիկ Խաչատրյանը։ Կազմել է համապատասխան ակտ, օրենքին համապատասխան մարզպետին, ներկայացվել է միջնորդություն, խախտումներ թույլ տրված պատասխանատու պաշտոնատար անձանց վարչական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ։ Մարզպետի անպատասխան որոշումներով վարչական դուժերը նշանակվել մարզի 4 համայնքների ղեկավարների նկատմամբ։ Բոլոր համայնքներում խախտված է եղել հողերի օգտագործման նպատակային նշանակությունը տուգանվածների շարքում բեմզաշենը հայտնվել է քարադների մեղքով։ Կարելի է ասել, բանալ չեն նայել, պարզապես չափումները ցույց է տալիս, որ Էդեմի սանտիներով հողել են աշխատում մարդիկ, ինչպես մեզ խոշոր խախտումներ էլ չունեն, տվյալ հանկարծերին հանձնարարել էի, հրավերել էի մոտ, մարդկանց պատասխանել են քննդրի լրջությունը, մարդիկ իրանց պատճառած վնասի համար, որ իմ մեր վրա, այսպես ասած, վարչական տուժեր գրվել, իրանք հետ տուգանքը վերականգնել են։ 2012 թվականին էներգետիկայի բնական պաշարների նախարարության կողմից տրվել էր նոր լեռնապատկասման ակտ, և նրանց կողմից շահագործվում էր տրամադրված նոր զանգվածը, իսկ այդ լրացուցիչ տրամադրված հողատարածքի նպատակային նշանակությունը հանդիսանում էր գյուղատնտեսական նշանակության հող։ Արաբպեմ երկու խախտում է հայտնաբերել պետական մարմինը, երկուսն էլ ենթակա արակ կարգավորման։ Առաջինը դա ընկերության կողմից գյուղատեսական նշանակության հողատարածքում տեղադրվել և շահագործվում էր ավազանքի լվացման արդադրամ։ Սա և հողը ոչ նպատակային նշանակության օգտագործելու պարզ է։ Եվ մյուսը դա վերաբերում էր բնակելի տանը, որը նախկինում նուկադաստրային քարտեզով հանդիսանում էր տրանսպորտի էներգետիկայի հող, այսինքն տվյալ հողատարածքում նախկինում գործել է տրանսպորտային կազմակերպություն, որը հետագայում լուծարվել է տվյալ քաղաքացին միջնության նկատմամբ ձեռք է բերել սեպականության իրավունք, կառուցապատել և վերափոխել է բնակելի տան։
Արև շատում էլ հողերը նպատակ այն օգտագործել, սակայն նոտարական վավերացում չեն ստացել համայնքապետի նկատմամբ վարչական դուժը կիրառվել է օրենքի սահմաններում. 2002 թվականին տեղ ունեցած թերություններ, մենք մեր գործնականություն սկսենք 2005 թվականից, 2002 թվականին հողերը օդարվել են, գրանցման վկայականներ չունեն, պետական գրանցում չեն անցել, թե վարձակալության, թե վաճարքի։ Տուգանքը մուծվել են, փորձում ենք վերացնել սխալները, որ մյուս տուգմա ժամանակ էլ սխալները վերացրած են։ Գրել ենք, փորձել ենք մեղքի բաժինը կտեսնել, բայց բոլոր դեպքում մենք իրավարժություն ենք, մենք պարտավոր ենք վերացնելու բոլոր թերությունները։ Թորոսում էլ կապի և ֆեռահաղորդակցության ոլորտի պատասխանատուների մեղքով է վարչական դուժը կիրառվել, ալեհավակները տեղադրվել են գյուղատնտեսական նշանակության փոխադարձություններում, առանց հողի օգտագործման նպատակ այն նշանակության փոփոխության։ Բոլոր համայնքապետները պարտաճանաչ դուժը վճարել են այդ համայնքներում, արդեն մեկնարկել է խախտումների վերացման գործընթացը։ Մարզում եղել են նաև համայնքներ, որոնցում առկային եղել խախտումներ, սակայն համայնքապետների նկատմամբ դուժ չի կիրառվել, հաշվի առնելով նրանց նորանշանակ լինելը։ Վերջիններից տրվել են հստակ հանձնարարականներ խախտումների վերացման և շտկման համար։ Արմեն Հիմինեսյան, Խան Հովանեսյան այսօր։